ով գիտի ինչ բան է տեղեկատվական անվտանգությունը։ Անվտանգությունը դա մեր ինչ որ կյանքի առողջության, չգիտեմ, իրերի, գույքի պաշտպանված լինելն է։ Ինչ որ կամպանիաներ, ընկերություններ հավաքագրում են մարդկանց տվյալները եւ անում են ինչ է տվյալների հետ։ Ու ամենայն հավանականությամբ նրանք վերլուծում են ձեր վարկը սոցիալական ցանցերում ու դրա ձեզ աղաջարկում են օրինակ ինչ որ ապարանք, որը իրենց կարծիքով ձեզ կհետաքրքրի։ Դուք չեք նեղվում, երբ որ ձեզ ինչ որ բան են աղաջարկում վաճառելը, չէ՞։ Վտանգ չկա փաստորեն։ Իրականում կա։ Երբ որ ձեզ առաջարկում են այս կամ այն անվադողելը, դա չի նշանակում, որ աշխարհում չկա ուրիշ անվադող։ Դա ընդհանրապես նշանակում է, որ դուք անսկսելով ձեր եթե 12-20 ժամը ցանցերում, դուք բացի այդ անվադողից ուրիշ բան չեք տեսնի։ Ու դա սահմանափակում է ձեր ընտրությունը։ Ձեզ կփորձեմ վաճառել այն, ինչ որ կարող ձեզ պետք չի, կարող է դուք ունենաք այլ ընտրանք եւ այլն եւ այլն։ Դա դեռ ոչինչ, երբ որ խոսքը գնում է հագուստի եւ չգիտեմ այդտեղ մեքենայի ինչ որ զարդերի մասին, բայց երբ որ խոսքը գնում է քաղաքական որոշման, օրինակ ընտրությունների ժամանակ, ձեզ կարող են ուղղորդել այս կամ այն տեխնացուին քվեարկելու ձայն տալու, ընդ որում դուք ձեզ կթվա, որ դա ձեր կամքն է, իրականում ոչ։ Իհարկե դա ինձ համար օրինակ շատ դա հետ հաճելի բան չի։ Ձեր տվյալները ունեցողը, իմացողը կարող է ներկայանալ ձեր անունից եւ ստանալ միկրովարկ, ձեր կոմից ներկայացնել, ինչու գնումներ կատարել, հա, եւ այլն եւ այլն։ Ինչքան քիչ տեղեկություն եք դուք հայտնում ձեր մասին, այնքան դուք անվտանգ եք։ Եթե դուք Facebook-ում գրացում եք, դուք պետք է թաքցնեք ձեր հեռախոսային համարը։ Նկարները, դա հիմա ասեմ, որ նկարները մի դրեք, դա հանհանալ բան ասում բան, ոչ ոք սոցիալական ցանցերը նկարների համար։ Եթե մարդը մտել է սոցցանց, ունի կոզում շփվի։ Իսկ առանց նկարին կը ոնց կարա շփվի։ Ես չեմ հավատում, որ աղջիկները մտնեն սոցցանց։ Հա, ֆիքր։ Հա։ Այսօր մարդիկ ավելի բաց են առումով, որ մարդիկ հասկանում են, որ թաքցնելը շատ դժվար է ամեն ինչ, հա, առաջ որպեսի բացել մարդը որտեղ ապրում, բավական դժվար է, կամ ինքը պետք է ասել, կամ ընկերների միջոցով, այսօր ցանկացած մարդ, եթե ուզում եք գտնեք, մի անգամ Google-ում խոքնեք, ասեք, չէ, Երևան, Պետրոս։ Ո՞վ է գաղտնաբարով փակում հեռախոսը, ո՞մ օդա գաղտնաբարված հեռախոսը։ Օ՜, բոլորի մոտ, հա։ Դեմ ոչ բան չի, հա, դուք օքեյ, մի օքեյ, օքեյ։ Ա դուք շատ բաց մարդ եք։ Բարի, հա, տեսնում եք, սպարապած եք։ Ո՞վ է օգտագործում իր անունը գաղտնաբարում, օրինակ։ Չէ, շատ ճիշտ է։ Իմ password-ը 21 բարից է բաղկացած, ու այն ինչ որ բար չի։ Դուք խաքեր եք, ես հասկանում եմ։ Սիմվոլները։ Ես չի հասկացում։ Ցանկալի է, որ բար չլինի, ցանկալի է, որ ձեր անունը չլինի, ձեր ամսա հեղախոսը, համարը, ամսաթիվը, ծննդյան վայրը, ծննդյան ամսաթիվը, քաղաքը հաստեն եւ այլն, եւ ձեր մամայի անունը, պապայի անունը, որովհետեւ դա հեշտ բացվում է, հա, բնականաբար դա խիստ անցանկալի, չնայած հեղախոսը մեջ այդքան հեշտ չի, ասենք ձեր բացակայությունը պատահել է դրա համար։ Անվճար բաղը ընդհանրապես շատ վտանգավոր բաղ է, եթե դուք ստանում եք այստեղ անվճար, չգիտեմ, այդտեղ նոր iPhone-ներ, կամ այժմ iPhone-ներ կրկնակի, իմացեք, որտեղ ինչ-որ մի բան կա։ Զինվորների վտանգը, երբ որ ձեռքին կա հեռախոս, դա իրանք տեղակայում է, ասիկին էլ հեշտ է տիրախավորել, հա, ամենը դա, նու տեխնոլոգիաները թույլ են տալիս առանց սմարթֆոնի նույնիսկ հասարակին են կոչակներով հեռախոսը մինչև 30 մետր տիրախավորել, 30 մետր արկղի համար դա հեշտ կա։ Ով չունի Facebook, բարձրացեք։ Մենակ Facebook-ը բացված է ուրիշ բանի համար։ Մեսեջերի։ Հա։ Դուք չունեք։ Հա։ Հիմնականում Facebook-ը դեր համար է նա։ Հա։ Որպես Messenger։ Messenger, հա։ Հա, որտեղ ես գիտեմ, որ երիտասարդները այդպես ասած առանձնապես Facebook չէ, բայց Instagram բոլորը ունեն։ Ճիշտ է։ Հասարակ վիրուսներից ո՞նց եք պաշտպանվում, նո բացած բանից, որը չի օգնում իրական։ Դեղերը, կամ վիտամիններ կամ ոչ վիտամիններ վիրուսներ չեն փակում։ Գիտես, բայց մա հիգիենան, ձեռքերը լվալ, քիչ շփվել մարդկանց հետ, հա, ու դիմակներով իրանք, որոնք որ իրականում ձեզ չի բրկում, բայց ձեր դիմացին, եթե դուք վիրուս ունեք, բրկի, հա։ Այսինքն ինչ որ տենց բաներ, նույնը եւ համակարգչային վրա, դուք պետք է պահպանեք համակարգչային գիգիենա, չկտեսնեք բոլոր այն նամակները, որոնք որ չեք ճանաչում։ Եթե գրում եք, դուք շահեցիք մի միլիոն։ Ինչի՞։ Որտեղից։ Ո՞նց, հա։
Տեղեկատվական անվտանգության կանոնները տարական, այս կոչեցի անվտանգության հիգիենան, հա, կամ համակարգչական, նույն չափով անհրաժեշտ է, ինչ անհրաժեշտ է, օրինակ, ձեր դրապանակի անվտանգ պահելու, ձեր գումարների պահումի կանոնները, հա, կարող է ռեստորանում նստածը կհաշի միապակ այդ կրեդիտ քարտով, ինքը միանգամից սխում է այդ հումը, ու գնում է խաքերների ձեռքը, դու կարող ես հեռախոսից հրաժարվել հիմա. Mm-hmm.